Սույն թվականի հունվարի 15-ի մեր թողարկման ժամանակ անդրադարձել էինք Արարատի մարզի Ուրցածոր համայնքի նախկին ղեկավարի լիազորությունները դադարեցնելուն։ Նշելով, որ համայնքի ղեկավարը տևական ժամանակ հրաժարվել է հանձնել ղեկավարական աշխատասենյակի, ծառայողական ավտոմեքենայի, ինչպես նաև համայնքապետարանի շենքի բանալիները, համայնքապետարանի նորանշանակ ժամանակավոր պաշտոնակատարին, ինչի արդյունքում բերման էր ենթարկվել ինքնիրավչություն կատարելու համար։ Համայնքի նախկին ղեկավարի որդին տեղեկանալով, որ հորը բաժին են տեղափոխում, իր իսկ ավտոմեքենայով բախվել էր ոստիկանության ծառայողական ավտոմեքենային, այդպիսով փորձելով խոչընդոտել ոստիկանության աշխատակիցների օրինական գործողություններին։ Համայնքի նախկին ղեկավարի որդու շահերը պաշտպանող փաստաբանը, սակայն տեղի ունեցածի վերաբերյալ մեզ ներկայացրել է մի շարք կարևոր փաստարկներ, որոնք ստիպեցին մեզ ևս մեկ անգամ անդրադարձ կատարել այս թեմային։ Թողարկումներից մեկի ժամանակ անդրադարձել էին Կարարատի մարզի Ուրցածոր համայնքի նախկին ղեկավարի վերաբերյալ հարուցված գործին, ինչպես նաև ղեկավարին բերման ենթարկելու ժամանակ տեղի ունեցած միջադեպին։ Հիշեցնենք, որ 2022 թվականի հունվարի 15-ին Հայաստանի Հանրապետության նախկին քրեական օրենսգրքի 316-րդ հոդվածի առաջին մասով նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությամբ ձեռք բերված փաստական տվյալների համաձայն նշված օրը ինքնիրավչություն կատարելու կասկածանքով ոստիկանության Արարատի բաժին ամրակցված ծառայողական Toyota Magnish-ի ավտոմեքենայով Արարատի մարզի Վեդի համայնքի Ուրցածոր բնակավայրից Հայաստանի Հանրապետության ոստիկանության Արարատի բաժին բերման էր ենթարկվել նույն համայնքի նախկին ղեկավարը։ Տեղեկանալով նրան տանելու մասին, վերջինիս որդին իր վարած ՎԱԶ 2121 Magnish-ի ավտոմեքենայով Ուրցածոր բնակավայրի Տիգրան Մեծ փողոցում հասել էր ոստիկանական ավտոմեքենային դուրս եկել ճանապարհի հանդիպակաց երթևեկելի գոտի և ավտոմեքենայի աղջևի մասով հարվածել էր ոստիկանության ավտոմեքենային։ Ճանապարհին դեռևս տանից ոչ հեռու 500-600 մետր ավտոմեքենայով հեռանալուց հետո այդ մասին տեղեկանալով Դավիթ Անդրեսյանը վարած Նիվա Magnish-ի 2121 Magnish-ի ավտոմեքենայով ընդառաջ դուրս գալով ավտոմեքենային բախվել է նշված ավտոմեքենայի աղջևի մասին։ Այսինքն բախում է տեղի ունեցել ընդ որում առաջին ավտոմեքենայի երթևեկության գոտում։ Նախաքննության ընթացքում դուժողը ճանաչվել ոստիկանության Արարատի բաժնի երկու աշխատակիցներ, նաև դուժողը ճանաչվել Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը։ Նախաքննության ընթացքում Դավիթ Անդրեսյանին մեղադրանք է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 316-րդ հոդվածի 2-րդ մասով և 185 հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով, որում վերջինս իրեն մեղավոր չի ճանաչել։ Նախաքննության ընթացքում կատարվել են վարութային և ապացուցողական բազմաթիվ գործողություններ, մասնավորապես հարցաքննվել են դեպքի նականատես շուրջ 2 տասնյակ վկաներ, կատարվել են առերես հարցաքննություններ, նշանակվել են դատաբժշկական, դատաավտոտեխնիկական և դատաապրանքագիտական փորձաքննություններ, արգրավել և զննվել են դեպքի որոշակի հանգամանքները պատկերող տեսագրությունները, նաև ստացվել են վերցանումներ, որոնք նույնպես զննվել են։ Գործով ներգրաված փաստաբան Վահե Զոհրաբյանը բարձրաձայնում է, որ այս գործում մի շարք փաստական հանգամանքներ կան, որոնք արժանի են լուսաբանման։ Մասնավորապես վերջինս պնդում է, որ Դավիթ Անդրեասյանը ցյուր տեղեկություն է ունեցել հորը ձերբակալելու վերաբերյալ։ Ուշադրություն եմ հրավիրում այն հանգամանքի վրա, որ հիշյալ քրեական գործով կատարվել են բազմաթիվ քննչական գործողություններ, սակայն որևէ կերպ, բացի ոստիկանության Արարատի բաժնի աշխատակիցների կողմից, նրանցից բացի որևէ այլ անկողմնական դիտորդի կողմից չի փաստվել այն հանգամանքը, որ Դավիթ Անդրեասյանը նախապես տեղյակ եղել տվյալ անձանց ոստիկան լինելու հանգամանքի մասին և տվյալ անձանց ոստիկանության Արարատի բաժնի աշխատակիցներ լինելու հանգամանքի մասին։ Դրանք ընդհանրապես նույնաբովանդակ ցուցմունքներ են տվել միայն ոստիկանության Արարատի բաժնի աշխատակիցները, իսկ քրեական գործով բոլոր այլ ականատես անձինք, ովքեր հանդիսանում են անկողմնական դիտորդ, որևէ մեկ այդ հանգամանքը չի փաստել։ Բացի այդ, ուշադրության է արժանի այն հանգամանքը, որ Դավիթ Անդրեասյանը բնակվում է իր հորից Ռաֆիկ Անդրեասյանից առանցին, և նրանց բնակարանների միջև հեռավորությունը շուրջ 1 կիլոմետր, այսինքն գյուղի տարբեր հատվածներում են բնակվում։ Եվ եթե մի բան ենթադրենք, որ նույնիսկ Ռաֆիկ Անդրեասյանի կինը, Արևատ Ասատրյանը, տեղյակ եղել է տվյալ անձանց ոստիկան լինելու հանգամանքի մասին, ապա վերջինս հաստատապես որևէ այդ հանգամանքի մասին չի ներկայացրել Դավիթ Անդրեասյանին, այլ ընդհանրապես հայտնել է, որ առավոտյան ժամ 8:30-ի սահմաններում որոշակի քաղաքացիական հագուստով անձինք ներխուժել են իրենց բնակարան, իրենց բնակավայր և փորձել են բերման ենթարկել Ռաֆիկ Անդրեասյանին առանց ներկայանալու նրանց ոստիկան լինելու հանգամանքի մասին։
Ացիայդ ոստիկանության աշխատակները եւս որևէ մեկը չի եղել ոստիկանական համազգեստով եւ բնականաբար որևէ մեկը առավոտ 8:30-ի սահմաններում առանց ներկայանալու ընդհանրապես փորձել են վերմա ենթարկել կոնկրետ այս դեպքում Արատի համարձի 800 համայնքի նախկին ղեկավար շուրջ 25 տարի պաշտոնավարած Ռաֆիկ Անդրասյանին ինքնիրավության վերաբերյալ նախապատրաստված նյութերով։ Քրական գործի համար հիմք են հանդիսացել ինքնիրավչության նյութերը, որոնց վերաբերյալ սակայն փաստաբանի խոսքով շատ վաղուց ոստիկանության Արատի մարզի աշխատակիցների կողմից որոշում է կայացվել այդ նյութերով քրական գործ հարուցելու նյութերը մերժելու մասին հանցակազմի բացակայության հիմքով։ Այդ ժամանակ ոստիկանության Արատի բաժնում նյութերը նախապատրաստվել քանի որ տեղի ունեցել վարչատարածքային բաժանումները, վարչատարածքային նոր միավորները ստեղծում է տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում, համայնքները խոշորացվել են ավելի հստակ արտահայտվում, այդ ժամանակ կնիկների հետ կապված ընդունման հանձնման հետ կապված, քանի որ Արատի մարզի 800 համայնքի ղեկավարը տվյալ վարչատարածքային բաժանումի մասին որոշումը դատական կարգով բողոքարկել է եւ այդ ժամանակ դեռևս վերջնական որոշում կայացված չի եղել, ապա չի հանձնել նաեւ իր տիրապետման որպես իր պաշտոնից բխող, իր պաշտոնի համար նախատեսված կնիքը եւ այդ կնիքի չհանձնման վերաբերյալ այդ ժամանակվա վեդի համայնքի պաշտոնատարի կողմից գրություններ ուղարկվել ոստիկանության Արատի բաժին եւ կնիքը չհանձնելու վերաբերյալ դրա հիմքով նյութերի նախապատրաստում ինքնիրավության վերաբերյալ, որոնք սակայն եւս մեկ անգամ պնդեմ շատ վաղուց հանցակազմի բացակայության հիմքով տվյալ նյութերը մերժվել են։ Վահե Զորաբյանի խոսքերով Դավիթ Անդրեասյանը ոստիկանության ծառայողական ավտոմեքենային դիտավորյալ չի բախվել, այլ տեղի է ունեցել ճանապարհատրանսպորտային պատահար։ Տեղի ունեցել ընդամենը բախում ճանապարհատրանսպորտային պատահար։ Երբ որ Դավիթ Անդրեասյանը տեսնելով տվյալ մեքենան և կասկած չունելով դրանց ոստիկանության աշտագեսնելու հանգամանքի մասին, ընդհանրապես փորձել ընդհանրաշ դուրս գալ կանգնել տվյալ մեքենայի դիմաց և հասկանալու համար, թե տվյալ 8-10 անձին ուր են տանում իր հորը։ Եվ քանի որ մյուս մեքենան շարժվել էր այդ պահին գտնվել շարժման, ընդհանրապես տեղ ունեցավ ճանապարհատրանսպորտային պատահար։ Տեսագրության մեջ ակնհայտ երևում է բոլոր գործողությունները։ Երևում է, որ տվյալ մեքենան ոստիկանության, որը հետագայում պարզվել է ոստիկանության Արարատի բաժնի պետի տեղակալի մեքենան է հանդիսանում, Դավիթ Անդրեասյանը 50-60 կմ ժամարագությամբ ընթանալով տեսնելով տվյալ մեքենան, փոխել է իր մեքենայի ուղղությունը և փորձել է կանգնել տվյալ մեքենայի դիմաց հասկանալու համար, թե տվյալ անձին ուր են տանում իր հորը։ Քանի որ վերջիններս չեն եղել ոստիկանական համազգեստով, բնականաբար Դավիթ Անդրեասյանը չի կարող տեղյակներ նրանց ոստիկանելու հանգամանքի մասին։ Իսկ ինչ վերաբերում է այդ հանգամանքը ապացուցող վարույթ իրականացնող մարմիններ այն դիտարկումն է, որ դրանց վերաբերյալ ոստիկանության Արարատի բաժնի աշխատակիցները տվել են ցուցմունքներ, ապա հիշյալի վերաբերյալ պետք է փաստել, որ այդ հանգամանքը միայն հաստատել են ոստիկանության Արարատի բաժնի աշխատակիցները, որոնք տվյալ դեպքում հանդիսանում են շահագրգիռ անձին։ Դավիթ Անդրեասյանի փաստաբանը մեզ հետ զրույցում նաև նշեց, ոստիկանության Արարատի բաժնի աշխատակիցների կողմից իր վստահորդը ենթարկվել է խոշտանգման։ Դրա վերաբերյալ այս պահին իր վստահորդի անունից հաղորդում է ներկայացվել ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտ։ Դավիթ Անդրեասյանի կողմից հաղորդում է ներկայացվել ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտ, հարուցվել է քրեական գործ, Դավիթ Անդրեասյանը հանդիսացել տվյալ քրեական գործով հանդեսացել է տուժող եւ տվյալ քրեական գործի նախաքննության ընթացքում հիմնավորված է համարվել ոստիկանության Արարատի բաժնի մի շարք աշխատակիցների կողմից Դավիթ Անդրեասյանի նկատմամբ կատարված խոշտանգման հանգամանքը։ Քանի որ վերջինս ունեցել է դեպքից անմիջապես ունեցել մի շարք մարմնական վնասվածքներ, քթի կոտրվածք, գլխուղի ցնցում, կապտուկների տեսքով տարբեր մարմնական վնասվածքներ իր մարմնի հատվածներում, ապա նույն ոստիկանության Արարատի բաժնի աշխատակիցների վերաբերյալ հարուցված քրեական գործով հիշել հանգամանքը հաստատվեց, որ նրանք իրականացել են խոշտանգում Դավիթ Անդրեասյանի նկատմամբ։ Փաստաբանը խոսեց նաև իր վստահորդին առաջադրված մեղադրանքի մասին, շեշտադրելով, որ անձին մեղսագրում են հանցանք, որն այդ ժամանակ գործող քրեական օրենսգրքի դրույթների համաձայն նախատեսված չի եղել։ Այստեղ ուշադրության է արժանի այն հանգամանքը, որ ՀՀ քրեական օրենսգրքի 452-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված արարքը նախկին քրեական օրենսգրքի դրույթների համապատասխան այդպիսի հանցակազմ նախատեսված չի եղել։ Ունենք մի վիճակ, ես ստացվում եմ մի հանգամանք, երբ տվյալ արարքի կատարման ժամանակ գործող քրեական օրենսգրքով նախատեսված տվյալ արարքը նախատեսված չլինելու պայմաններում ներկա պահին Դավիթ Անդրեասյանին մեղսագրվում է տվյալ արարքի կատարումը։ Մեր նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվեց, հսկող դատախազի կողմից որոշում կայացրեց քրեական հետապնդումը դադարեցնելու մասին, սակայն դրան շուրջ 6 ամիս, 5 ամիս անց մեզ անհայտ հանգամանքներ, ի զարմանս մեզ,
Varuți în acasă sau marni comis tu joci anșoa znaie vosti canuțiune vori de avun cuțiune în când îi vor să ne putem vaca ni hulisi mecuțe to corto corenz grecu vaile vez vosti canuțiune cel care o handi să ne tu joc. Să când trebuie paimanerim vosti canuțiune anșoa tu joc e vosti canuțiune nericaș ci comis nericaș vez boki mavra arati mazi data xaza trebuie voroșume care când heta pentru ma data restul masiv voroșume vei asfalt. Am uitat că în șurt jot am is azat ușa mea și pe nivelul paimanerim. Întâscum nuriți mișnor sunt nericaș vez datoren. David Andasian ne-a cătmat, hapan mi-a jucat, ca la navur mandrel lui Velia Belia, vor ne-l arăta și ani, tata ani, urășpan, bavar arvec, e megamis, cred că David Andasian ne-a cătmat, a nazat ușa paimanerim. E pe că pastel vor vedea că nici tata ne-a cătmat obiectiv, a nacer, e vedea că nici hatu vedea la imam boc, bavar arvec, e cred că David Andasian ne-a cătmat, că nu e azat ușa meci. Când ce-a cam comite în arza ganchele, o merg omis neșfați, ha ca pastar că ne rin, n-ar aim vor, postica nu ți-a nașat achițnerea hamanchi, n-a chin recavarin, zec pacale lui ore, e relen, ca acația can, ha cu sterov, e vorbe mai întarcvați, hamanchi, n-a chin recavari vortin, stațele marmna cam vâna sfat cner, patas haneți-mi vor, pasta banii, comiți, vă caia coșfați, ai stăvial nerin. Ciște mi ai ai hangaman că vor vosticam nere Ierelen ca acația can Hakustov. Să cain, faci șaci gherpovner ca ațelen, vor handi să numen vostica nu țean aș hatachițner. Ești la pelul meu, pastar Kimbrul, vostica nere Ierelen ca acația can altul mechinaiu, la pata ira cam să ne ciuiam o pata să nu, ca ni vor Rafi Candraseana, permane e intar că vostica nu s-a nădat ibașni, peti operativ că ți-o tera galit, arăva ca mechinaiu, e mai mechina un ațele, beta ca hașvarman, Amaraniș, anhnale, da, ce testele. Pentru că când s-a întâlnit cu Mihimna Vorvele, vor vorbi cu Anere, Mincev, Rafika Satrian, Berman, e întâlnit, dar Hreșcini, că nu știu, ne-i că ați vor pe vorbi cu Anere, Țara Iopner, Apanaev, Rafika Andreasian, Suțen Tăvel, Naev, Țara Vacan, Vacaiacan, Voriceto, Andreasian, Aran, Dimadre, Lunestele, vorbi cu Anere, Mechenan, Iev, Nenamset, Chinațel. Այս հանգամանքը ոստիկանները պնդել են նաև առավել հարցականությունների ընթացքում, ընդ որում մինչև Բերմանի ենթարկող խմբի այցելությունը, դրանից րոպեներ առաջ Անդրեասյանի տուն են գնացել ոստիկանության համազգեստով մի քանի այլ ծառայողներ ու փորձել են պարզել Ռաֆիկ Անդրեասյանի կողմից համայնքապետարանի կնիքը աշխատասենյակի ավտոմեքենայի բանալիները չվերադարձելու դրտապատճառները, այսինքն նրանց տանը շատ լավ գիտեին, որ ոստիկանները եկել և ոստիկանները ուրեմն որոշակի գործողություններ են իրականացնում։ Դավիթ Անդրեասյանի վարած ավտոմեքենան ոստիկանական ավտոմեքենային բախվելուց անմիջապես հետո David Andreasian iscuin nici el automechinaiz, el agresiv tonov, deci gorel hură, hens hat ca pe zvostica un sam bajin tamelu hangamankiz. Când a TVA că el te vorte în tanum, e ufcere în tanum, e hură, zvostica un sam bajin. Bați ai stat fel, el zanavele na el David Andreasian, el ne-a mai ridicat pe Jain Herahusa Hamban Universe anum mele, de parzele vor Rafik Andreasian în Birmania în Tarkelu Ceto, hens mai ne zanga are David Andreasian, zrusel în Rael, este recapsel ca tarvați masivi. Mai încă pac ciuțam, vor David Andreasian în Ceție în Tarkel, stațele mari mai ca în Asfatkner, aici mă sunt mie în care o masă, vor ne care a grăbață, că nu s-a arăt ca e dar sver, ai tarchiv, ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի շրջանակներում, բայց քանի որ սա իրավասություններից դուրս է, չեն կարող ընթացքի վերաբերյալ մեկնաբանություն տալ։ Հիշալ հանգամանքների վերաբերյալ դեռևս ընթանում է դատաքննություն։ Գործն այս պահին գտնվում է Արարատի և Վայոց ձորի մարզերի ընդհանուր իրավասության դատարանում։ Ինչ հանգուցալուծում կունենա այս պատմությունն ու ինչ որոշում կկայացնի դատարանը, կներկայացնենք մեր հետագա թողարկումների ժամանակ։ Պաշտպանության նախարարության զորամասի հրամանատարը պահանջել է $3,500 կաշառք։ Հակակոռուպցիոն կոմիտեում քննվող վարույթի շրջանակներում բացահայտվել է, որ հրամանատարը պաշտոնի նշանակման համար խոշոր չափերի կաշառք է պահանջել և ստացել։ Ավելին, այդ նշանակումից հետո վերջինս ձեռնամուխ է եղել ևս մեկ նման քայլի, այս անգամ կաշառքի դիմաց տրամադրելով զորամասի առաջին տանկային աշտարակների գումարտակի հրամանատարի պաշտոնը։ Դրա դիմաց էլ ստացել է $1,500. Հայաստանի Հանրապետության Հակակոռուպցիոն կոմիտեում քննված քրեական վարույթով իրականացված նախաքննության բացահայտվել են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության պաշտոնատար անձի կողմից խոշոր չափերով կաշառք ստանալու դեպքեր։ Ապացույցներ են ձեռք բերվել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասերից մեկի հրամանատարը Վահե Ավաքյանը իր ծառայողական լիազորություններն օգտագործելով
Nu în zoramasi zinzara iogner, dar un chahoiani, ieve Hamlet Avakiani Octin, Gorzovuciuner Catarelu, în ranț nu în zoramasum, barcer paștoneri, neșanakman, hamar, andrajești, mirosner, zernar, keluna, patakov. Հիշյալ զորամասի մեկ այլ զինծառայող Վարուժան Ստեփանյանի օժանդակությամբ ստացել է խոշոր չափերով կաշառքներ։ Տարոն Չախոյանը ծանոթ լինելով զորամասի հրամանատար Վահե Ավաքյանի հետ մտերիմ հարաբերությունների մեջ գտնվող Վարուժան Ստեփանյանի հետ 2022 թվականի սկզբին նրան հայտնել է, որ ցանկանում է նույն զորամասում տեղափոխվել այլ իր համար առավել բարենպաստ պայմաններով աշխատանքի։ Վարուժան Ստեփանյանը պատրաստակամություն է հայտնել օգնել Տարոն Չախոյանին, որպեսզի նա նշանակվի զորամասի կոմունալ շահագործման ծառայության պետի պաշտոնում։ Այդ մասին Վարուժան Ստեփանյանը հայտնել է զորամասի հրամանատար Վահե Ավաքյանին, ով ընդունել է խոշոր չափերով 1500 ԱՄՆ դոլար կաշառքի դիմաց իր լիազորությունների շրջանակներում ձեռնարկել անհրաժեշտ գործողություններ, որպեսզի Տարոն Չախոյանը նշանակվի հիշատակված պաշտոնում։ Համաձայն նախապես ձեռքբերված պայմանավորվածության 2022 թվականի մարտի 12-ին կաշառքի գումարի մի մասը Չախոյանը Ստեփանյանի միջոցով փոխանցել է Ավաքյանին։ Արդյունքում Ավաքյանը ստացված կաշառքի դիմաց իր ծառայողական լիազորություններն օգտագործելով Չախոյանի օգտին միջնորդություն է ներկայացրել իր վերադասին, ինչի արդյունքում էլ Չախոյանը նշանակվել նշված պաշտոնին։ Խոշոր չափերով կաշառք ստանալու և տալու վերաբերյալ համաձայնություն ձեռք բերելուց հետո 2022 թվականի մարտ և մայիս ամիսների ընթացքում Տարոն Չախոյանը Վարուժան Ստեփանյանի միջոցով Վահե Ավաքյանին փոխանցել է 1000 ԱՄՆ դոլար և 93000 դրամ։ Վահե Ավաքյանը խոշոր չափերով կաշառքը ստանալուց հետո ձեռնամուխ է եղել Տարոն Չախոյանին վերնշված պաշտոնում նշանակելու ուղղությամբ անհրաժեշտ միջոցներ ձեռնարկելուն, ինչի արդյունքում Տարոն Չախոյանը նշանակվել է զորամասի կոմունալ շահագործման ծառայության պետի պաշտոնում։ Բացի դրանից, նույն հրամանատարը կաշառքի դիմաց ձեռնամուխ է եղել ևս մեկ զորամասի առաջին տանկային աշտարակի գումարտակի հրամանատարի պաշտոնի նշանակմանը։ Վարուժան Ստեփանյանը մտերիմ հարաբերությունների մեջ գտնվելով նույն զորամասի զինծառայող Համլետ Ավաքյանի հետ 2022 թվականի մարտի 9-ին հեռախոսազրույցի միջոցով նրան տեղեկացրել է, որ զորամասի առաջին տանկային աշտարակների գումարտակի հրամանատարի պաշտոնը ազատվելու է ու նա կարող է զբաղեցնել հիշյալ պաշտոնը։ Համլետ Ավաքյանը ցանկություն է հայտնել նշանակվել նշված պաշտոնում, ինչի համար խնդրել է նրան օգնել։ Վարուժան Ստեփանյանը Համլետ Ավաքյանի ցանկության մասին հայտնել է զորամասի հրամանատար Վահե Ավաքյանին, ինչպես նաև նրան տեղեկացրել է, որ Համլետ Ավաքյանը հիշատակված պաշտոնում նշանակվելու համար պատրաստակամություն է հայտնել տար խոշոր չափերով 2000 ԱՄՆ դոլար։ 2022 թվականի ապրիլ ամսից մինչև հունիս ամիսն ընկած ժամանակահատվածում Համլետ Ավաքյանը մաս-մաս Վարուժան Ստեփանյանին է փոխանցել կաշառքի գումարը 1500 ԱՄՆ դոլարի չափով, որը Վարուժան Ստեփանյանը անձամբ փոխանցել է զորամասի հրամանատար Վահե Ավաքյանին։ Խոշոր չափերով կաշառք ստանալուն զուգահեռ զորամասի հրամանատար Վահե Ավաքյանը ձեռնամուխ է եղել Համլետ Ավաքյանին վերնշված պաշտոնում նշանակելու ուղղությամբ անհրաժեշտ միջոցներ ձեռնարկելուն, ինչի արդյունքում Համլետ Ավաքյանը նշանակվել է զորամասի առաջին տանկային աշտարակների գումարտակի հրամանատարի պաշտոնում։ Վերնշված հանցավոր արարքների կատարման համար Ավաքյանին մեղադրանք է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 435-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով 2 դրվագ, Ստեփանյանին Հայաստանի Հանրապետության նախկին քրեական օրենսգրքի 38-312-րդ հոդվածի 2-րդ մասով 2 դրվագ, իսկ կաշառք տվող երկու անձանց Հայաստանի Հանրապետության նախկին քրեական օրենսգրքի 312-րդ հոդվածի 2-րդ մասով։ Զորամասի հրամանատար Վահե Ավաքյանի նկատմամբ հսկող դատախազի կողմից հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Մեղադրյալի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանավորումը։ Խոշոր չափերով կաշառք տալու, ինչպես նաև խոշոր չափերով կաշառք տալուն օժանդակելու համար Վարուժան Ստեփանյանի, Տարոն Չախոյանի և Համլետ Ավաքյանի նկատմամբ հսկող դատախազի կողմից հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Մեղադրյալների նկատմամբ որպես այլընտրանքային խափանման միջոց կիրառվել է բացակայելու արգելքը։ Քրեական վարույթներով նախաքննությունն ավարտվել է, վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ հանձնվել են հսկող դատախազին։ Մեզ հաջողվեց կապ հաստատել
գործով անցնող Համլետ Ավաքյանի պաշտպան Արտուր Խաչիկյանի, Տարոն Չախոյանի պաշտպան Արտուշ Հակոբյանի, ինչպես նաև գործով անցնող այլ փաստաբանների հետ, ովքեր ելնելով ներկա իրավիճակից ցանկություն չհայտնեցին պատասխանել մեր հարցադրումներին։ Նշենք, որ հսկող դատախազի կողմից հաստատվել է մեղադրական եզրակացությունը և վարույթի նյութերի հետ միասին հանձվել իրավասու դատարան։ Քնչական կոմիտեում իրականացված մեծածավալ վարույթային և ապացուցողական գործողությունների արդյունքում պարզվել է, որ թեթև մարդատար ավտոմեքենաների մանրածախ վաճառքով զբաղվող ավտոներկրողներ և ավտոներկրողների միություն սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության գործունեությունը փաստացի ղեկավարող անձը և փաստացի սեփականատերը 2020-23 թվականների ընթացքում խարդախության բայնը խաբեության եղանակով 21-22 թվականների ընթացքում փաստացի հափշտակել է առանձնապես խոշոր չափերի գումար։ Ավտոմեքենաների ներմուծման և արտահանման ոլորտում գործադրված հանցավոր սխեմայի միջոցով պետությունից հափշտակվել է ավելի քան 406 միլիոն դրամ։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեում քննվող քրեական վարույթով փաստական տվյալներ են ձեռք բերվել թեթև մարդատար ավտոմեքենաների մանրածախ վաճառքով զբաղվող 3 ՍՊ ընկերությունների գործնեությունը փաստացի ղեկավարող և փաստացի սեփականատեր անձի կողմից ընկերության տնօրենի և ընկերության 100% մասնակցի հետ ձեռք բերված նախնական համաձայնության արդյունքում խարդախությամբ առանձնապես խոշոր չափերի հափշտակություն կատարելու դեպքի վերաբերյալ։ Այդ արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 255-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետով նախաձեռնվել է քրեական նոր վարույթ։ Նշված երկու վարույթները միացվել են, որով նախաքննություն իրականացվում է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատուկ հանձնարարություններով գործերի քննության վարչությունում։ Այդ մարդատար մեքենաների մանրածախ վաճառքով զբաղվող ավտոներկրողներ և ավտոներկրողների միություն ՍՊ ընկերությունների գործունեությունը փաստացի համակարգող Տիգրան Միշայի Հովանեսյանը խարդախությամբ, այն է խաբեությամբ պետական բյուջեից առանձնապես խոշոր չափերի հափշտակություն կատարելու մեկ միասնական դիտավորությամբ 2020-23 թվականների ընթացքում հիշալ ընկերությունների ավելացված արժեքի հարկի միասնական հաշիվներին ձևավորել է հետ վերադարձի ենթակա ավելացված արժեքի հարկի դեբետային գումարներ շուրջ 3 միլիարդ 800 միլիոն դրամի չափով, որից այս փուլում կարողացել է հետ վերադարձի եղանակով ընկերության բանկային հաշիվներին փոխանցման եղանակով հետ ստանալ շուրջ 406 միլիոն դրամ գումարը։ Նշված ՍՊ ընկերությունների գործնեությունը կազմակերպվել է այնպես, որ ֆիզիկական անձանց համար հնարավորություն է ընձեռվել իրենց ֆինանսական միջոցներով արտերկրից տրանսպորտային միջոցների ձեռքբերումն իրականացնել հիշյալ ընկերությունների անվան տակ։ Դրա արդյունքում շահեկան իրավիճակ է ստեղծվել թե ֆիզիկական անձանց, թե ընկերության համար։ Հանցավոր մեխանիզմի կիրառման ֆիզիկական անձը տրանսպորտային միջոցի մաքսաձեռն ծման համար անհամեմատ քիչ հարկ է վճարել պետությանը, իսկ ընկերության համար հնարավորություն է ստեղծվել փաստացի իր գործնեության արդյունքում չարաչացած ֆիզիկական անձանց կողմից նրանց միջոցներով ձեռք բերված և Հայաստանի Հանրապետություն ներմուծված տրանսպորտային միջոցները արտերկրում վաճարելու արդյունքում հետ ստանալ տրանսպորտային միջոցի մաքսաձեռնման համար փաստացի ֆիզիկական անձանց կողմից վճարված դեպետագրված գումարները, որոնք ֆիզիկական անձանց կողմից կատարված լինելու պայմաններում վերադարձման ենթակա չեն։ Ընկերության տնօրենը տարբեր ֆիզիկական անձանց, այն անձանց, ովքեր ցանկացել են Հայաստանի Հանրապետություն տրանսպորտային միջոցներ ներկրել, վաճառել, նաև արտահանել, տվյալ անձանց 50,000-ից մինչև 100,000 դրամի սահմաններում վճարի դիմաց, այսինքն լիազորագրեր է տվել, որի արդյունքում ֆիզիկական անձինք, փաստացի ֆիզիկական անձինք Հայաստանի Հանրապետությունն ներմուծել ավտոմեքենաներ։ Բոլոր ավտոմեքենաները Հայաստանի Հանրապետության մաքսային տարածք գործել են, գրանցվել են, հետագայում վաճառվել են որպես հիշյալ ընկերությունների ավտոմեքենաներ։ Վաճառքի ժամանակ Տիգրան Հովանեսյանի ղեկավարությամբ այդ վաճառքի պայմանագրային արժեքները գրվել են մեկ ավտոմեքենաների ներմուծման ինքնարժեքի ցածր գներով, որի արդյունքում նախորդող 5 տարիների ընթացքում ընկերությունը արհեստականորեն ձևավորել է շուրջ 5 միլիարդ 600 միլիոն դրամի չափով հարկային վնաս։ 2020-2022 թվականների ընթացքում առավելապես փաստացի ֆիզիկական անձանց կողմից տարբեր երկրներից հիշյալ ընկերությունների անվամբ ներկրել են
ընդհանուր շուրջ 7452 տրանսպորտային միջոց։ Նպատակ ունենալով ներկրված տրանսպորտային միջոցների իրացումից խարդախության եղանակով ստանալ հանցավոր օգուտ, ավտոներկրողներ եւ ավտոներկրողների միություն ՍՊ ընկերությունների անվամբ ներկրած եւ փաստացի ֆիզիկական անձանց պատկանող 3433 տրանսպորտային միջոցները արտահանվել են ԵԱՏՄ երկրներ։ Ավտոմեքենաների ԵԱՏՄ երկրներ արտահանման արդյունքում առաջացրել է հետ վերադարձի ենթակա շուրջ 3 միլիարդ 800 միլիոն դրամի ավելացված արժեքի հարկի դեբետային գումարներ, որոնք 21-22 թվականի ընթացքում պարզեցված ընթացակարգով ՀՀ պետական եկամուտների կոմիտե ներկայացրած թվով 12 դիմումներով այս պահին կարողացել է ընկերության բանկային հաշիվներին փոխանցման եղանակով հետ ստանալ, այսինքն հապշտակել առանձնապես խոշոր չափերի շուրջ 406 միլիոն դրամ գումար։ 2018-ից 22 թվականների ընթացքում, այսինքն ստեղծման օրվանից պետական գրանցում ստանալուց մինչև ներկայի ժամանակահատվածը, միայն ավտոներկրողներ ՍՊ ընկերությունը ներմուծված ավտոմեքենաների համար որպես մաքսային վճար պետական բյուջե փոխանցել է շուրջ 11 միլիարդ 200 միլիոն դրամ գումար, որից ընդամենը 139 միլիոն դրամն է փոխանցվել որպես զուտ ընկերության ներմուծած ավտոմեքենաների մաքսային վճար։ Մնացած ամբողջ վճարները դրանք անհաշիվ եղանակով կատարված փոխանցումներ են եւ հասացի ֆիզիկական անձանց ներմուծած ավտոմեքենաների մաքսային վճարներն են։ Ընդհանուր ծավալների մեջ միայն ավտոներկրողներ ՍՊ ընկերության փաստացի ձեռնարկատիրական գործունեության արդյունքում ներմուծված ավտոմեքենաների մաքսային վճարների ամբողջ քանակը կազմում է իր ցույց տրված մաքսային վճարների միայն 1.22%-ը։ Քննիչի խոսքով ավտոմեքենաների ներկրման եւ արտահանման ոլորտում գործնեություն ծավալող մի շարք ընկերություններ այս պահին գտնվում են իրենց ուսումնասիրության տիրույթում։ Չի բացառվում, որ առաջիկայում ունենան կառուցված նոր քրեական գործեր։ Օգտվում ենք մեր քաղաքացիներին զերծ մնան տարբեր զարտուղի ճանապարհներով Հայաստանի Հանրապետություն ավտոմեքենա ներմուծելու, վաճառելու եւ արտահանելու գործընթացից, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում հստակ օրենսդրական ընթացակարգեր սահմանված են թե ֆիզիկական, թե իրավաբանական անձանց դեպքում ավտոմեքենաների ներկրման եւ հետագա վաճառքի դիրույթում, եւ կանոնակարգված է տվյալ դեպքում նաեւ հարկային դաշտը։ Այս պահին քննչական կոմիտեում տարբեր նախաձեռնված տարբեր վարույթներով ավտոներկրողներ ընկերությունների ընկերությունների գործունեությունը մեր տեսադաշնում է եւ մենք ուսումնասիրություններ ենք իրականացնում հասկանալու համար նշված գործունեությամբ ավտոմեքենաներ ներկրելու ողջ ծավալը հանրապետությունում։ Հիշալ ընկերությունների փաստացի սեփականատիրոջ եւ գործունեությունը ղեկավարած անձի նկատմամբ մարտի 9-ին հանրային քրեական հետապնդում հարուցվեց։ Նույն օրը որոշում է կայացվել հիշալ անձին ձերբակալելու մասին եւ միջնորդություն է ներկայացվել դատարան կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ, ինչը բավարարվել է։ Նախաքննությունը շարունակվում է։ Մխիթար Գոշն իր դատաստանագրքում գրել է. «Տղամարդը պետք է կնոջ հետ հաշտ ապրի, մարմնական վնասվածքներ չպետք է հասցնի»։ Կնոջ արժանապատվության համար ամուսինը պատասխանատվություն է կրում։ Դեռևս 12-րդ դարում այս թեման արդիական է եղել եւ ցավոք շարունակում է պահպանել իր արդիականությունը։ Տղամարդն օրեր առաջ երթևեկող տաքսի ավտոմեքենան կանգնեցրել եւ 3 անգամ կրակել է կնոջ ուղությամբ, որից հետո փորձել վերջ տալ նաեւ իր կյանքին։ Եթե այս դեպքերում սովորաբար դատապարտող խոսքեր են քնչեցնում, ապա այս միջադեպը ստիպեց մի փոքր կաշկանդվել սուր մեկնաբանություններ տալուց։ Մեզ հասած տեղեկատվության համաձայն տղամարդը եղել է օրինակելի հայր։ Անգամ երեխայի առողջական խնդիրները լուծելու նպատակով իր երիկամը տրամադրել է երեխային։ Այս դեպքում հարց է առաջանում. ինչու է այսպիսի օրինակելի բնութագիր ունեցող տղամարդը զենքը ձեռքին որոշել լուծել ստեղծված խնդիրները։ Մարտի 14-ին առավոտյան ոստիկանության Մալացիայի բաժնում հաղորդում ստացվեց, որ մայրաքաղաքի Ռոմանոս Մելիքյան եւ Տիչինայի փողոցների խաչմերուկում մի տղամարդ փակել է տաքսի ավտոմեքենայի ճանապարհը, վիճել ուղևորուհու հետ, ապա կրակել նրա ուղությամբ։ Դրանից հետո ինքնասպանության փորձ կատարել։ Մարմնական վնասվածքներ ստացած 9 տղամարդը տեղափոխվել էին Աստղիկ բժշկական կենտրոն։
2023 թվականի մարտի 14-ին ոստիկանության մավեճայի բաժնում հազանգ է ստացվել, որ զանգահարել է տաքսու վարորդը եւ հայտնել, որ իր ավտոմեքենայի առջև մեկ այլ ավտոմեքենա է արգելափակել, իջեցրել իր ուղևորին, իգական սեռի ուղևորին եւ կրակներ արձակել նրա ուղությամբ, որից հետո ինքնասպանության փորձ կատարել։ Նաեւ աստղիկ բժշկական կենտրոնից են ստացվել հաղորդումներ այն մասին, որ բուժհաստատություն են տեղափոխվել երկու անձ՝ իգական եւ արական սեռի, համապատասխան մարմնական վնասվածքներով, անմիջապես օպերատիվ խումբը դեպքի վայր համեկնել, պարզել են անձինք, ովքեր են հանդիսանում, տվյալ միջադեպին նախորդել է լարված խոսակցությունը ամուսինների միջև, բարեբախտաբար տվյալ միջադեպը չի ավարտվել մահվան ելքով, հենց այսօր զրուցել եմ տուժած Հակոբյանի հետ, որպեսի պարզեմ թե առողջական վիճակի մասին, թե նրա կանանց իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությունների իր ցանկությամբ ներգրավելու մասին։ Այս պայդրությամբ Հակոբյանը գտնվում է տանը, վիրահատվել է, տանն է լավ է իրեն զգում, իսկ Եղազարյանը այս պայն գտնվում է դեռևս վերակենդանացման բաժանմունքում անգիտակից վիճակում։ Պարզվեց, որ նախկինում այս ընտանիքը գտնվել է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության Մալայցիայի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանեկան բռնության կանխարգելման բաժանմունքի աշխատակիցների տեսադաշտում։ Քաղաքացի Եղազարյանը մեր տեսադաշտում է հայտնվել 2022 թվականի դեկտեմբեր ամսին, միջադեպ էր տեղի ունեցել, ահազանգով մեկնել էինք դեպքի վայր, ահազանգել էր կինը, Հակոբյանը, անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները մեկնելով դեպքի վայր, պարզել էին, որ ամուսինների մեջ կան տարաձայնություններ, որոնք կրում էին անձնական բնույթ, դա եւ խանդներ եւ այլ կենցաղային հարցերի շուրջ որոշակի տարաձայնություններն էին, որոնք երկու կողմերն չեն կարողացել հարթել ինքնուրույն։ Ինչն էլ հիմք էր հանդիսացել բռնության գործադրման։ Անմիջապես ձեռնամուխ ենք եղել եւ դեպքը գրանցելու եւ քնչական կոմիտե փոխանցելու համար։ Միաժամանակ ղեկավարվելով ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության եւ ընտանիքում համերաշխության վերականգնման մասին ՀՀ օրենքի դրույթներով, այդ օրենքով մեզ վերապահված լիազորություններով, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի մի շարք հրամաններով կայացրել ենք պաշտպանական միջոց, անհետաձգելի միջամտության որոշում, նշեմ, որ այս պաշտպանական միջոցը մի շարք սահմանափակումներ է նախատեսում բռնարարի համար, մասնավորապես մոտենալ որոշակի ուրեմն հեռավորությունից բռնության ենթարկվածին, սահմանափակումներ է դրվել մոտենալ աշխատանքի վայր, բնակության վայր, հանգստի ուսման կամ այլ վայրեր, ինչպես նաև արգելել էինք հեռախոսակապը կամ հաղորդակցության տարբեր միջոցներով, համացանցով ուրեմն կապ հաստատել դժողի հետ։ Փոխգնդապետ Տիկին Մելիքսեցյանի խոսքերով հաշվառումից ի վեր իրենք մշտապես կապի մեջ են գտնվել կնոջ եւ տղամարդու հետ, ինչպես նաեւ համատեղ աշխատանքներ են իրականացվել իրավասու այլ մարմինների հետ։ Նախկին ամուսինների միջև արկա լարված իրավիճակը հնարավորինս նվազեցնելու ուղղությամբ։ Կանխարգել հաշվառման շրջանակներում պարզել ենք այն պատճառները, որոնք հիմք են հանդիսացել ընտանիքի անդամների միջև ֆիզիկական եւ հոգեբանական բռնության, միջոցներ ենք ձեռնարկել այդ պատճառները հնարավորինս վերացնելու, որպեսզի կարողանանք ունենանք ընտանիք, անգամ եթե ամուսնալուծված են ամուսինները, քաղաքակիր ձևով լուծեն իրենց հարցերը եւ հետագայում բացառենք թե մի կողմի, թե մյուս կողմից բռնության դեպքերի ուրեմն գրանցումը։ Պաճառները խիստ անձնական են, որոնց մասին չեմ կարող բարձրաձայնել, բայց դա արդեն ավանդույթ դարձած խանդի ուրեմն պատճառաբանությունը անհիմն դեպ առավել եւս նախկին ամուսինների միջև, այնուհանդերձ Եղազարյանի նպատակը ընտանիքը վերականգնելն էր։ Ցավոք հայ հասարակությունում կա թույլ կարծիք, եթե մի կողմը այնուհանդերձ ցանկանում է պահպանել ընտանիքը, մյուս կողմը պարտադրաբար պետք է ենթարկվի այս ցանկությանը, կա այսպիսի ձևավորված ավանդույթ, որ նաև մշտապես հիմք է հանդիսանում ընտանիքում բռնության տարբեր դրսևորումներին։ Փոխգնդապետը վստահեցնում է, ձեռնարկվում են բոլոր հնարավոր միջոցառումները քաղաքացիների իրավագիտակցությունը բարձրացնելուն ուղված, ինչպես նաև ամենօրյա վերահսկողության տակ են պահվում հատկապես հասարակության համար որոշակի վտանգներ ներկայացնող անձինք։ Նշեմ նաև, որ կանխարգել հաշվառման շրջանակներում, որպիսի իր կողմից բացառենք ուրեմն այդ խանդի դրսևորման, բռնության դրսևորման ձևերը, նաև մենք փորձեցինք իր հետ աշխատանքներ տանել արդեն
պետականորեն գրանցված աշխատանքի տեղավորման հարցում, դրանով իսկ փորձելով իր զբաղվածությունը ապահովել օրվա ուրեմն մեծ մասը, որպես ինքը կարողանա զբաղված լինի աշխատանքով եւ քիչ թե շատ նվազեցնել նրա հնարավոր շփումը Հակոբյանի հետ։ Եղազարյանը տեղավորվել էր տեղական ինքնակառման մարմիններում համապատասխան ուրեմն աշխատանք էր իրականացնում, բայց ինչպես մենք տեսնում ենք, դա էլ մեզ չփրկեց։ Չնայած Եղազարյանին ուզում եմ փոքրինչ դրական գնահատել, որ որպես հայր ինքը բնութագրվում է դրական, որպես մարդ շրջապատում բնութագրվում է դրական։ Ուղղակի այդ բնավորության մի գիծը, հա, հատկանիշը իրեն խանգարեց, որպեսզի ինքը շարունակի այդպիսին ընկալվել հասարակության կողմից։ Ցանկանում եմ, որպեսզի այս տխուր դժբախտ միջադեպը զանգ լինի հասարակության անդամներին, ընտանիքի անդամներին, որ չի կարելի տվյալ ձևով, տվյալ ուրեմն ֆորմատով կարգավորել ընտանեկան հարաբերությունները, այն տարաձայնությունները, որոնք առաջացել են, հիմնականում դրանք առաջանում են կենցաղային հարցերի շուրջ, անձնական հարցերի շուրջ, իսկ չափահաս մարդիկ կարողանում են, իզորու են ինքնուրույն այդ տարաձայնությունը լծել, իսկ ինքնուրույն չկարողանալու այդ ունակությունը չունենալու լուծելու այդ հարցերը, իհարկե հայ հասարակությունում փոքրինչ ձևավորվաշ այն պրակտիկան, որ պետք է դիմել մասնագետի, սոց աշխատողի, հոգեբանի, հա։ Բռնության բացահայտման եւ կանխարգելման համար օգտագործվում են մի շարք վարչական իրավական մեխանիզմներ, կիրառվում են քրեաիրավական, քաղաքացիական, պաշտպանող եւ զսպող բազմաթիվ կարգեր, սակայն այս ամենից զատ շատերը չեն գիտակցում, որ ստեղծված իրավակարգերը պետք է պահպանել ընտանեկան հարցերը քրեաիրավական հարցերի չվերածելու համար։ Արդյունքում ստացվում է, որ միջանձնային հարաբերությունները հանգեցնում են քրեական օրենսգրքի նորմերի խախտման, որին հետևում է պատժի և պատասխանատվության կիրառման սկզբունքը։ Յուրաքանչյուր երկու շաբթի մեզ մոտ քաղաքացիների ընդունելության օր է, որի ժամանակ տրամադրվում է իրավական խորհրդատվություն և համատեղ քննարկվում իրավական խնդրի լուծման մեխանիզմները։ Հերթագրվելու և մեզ այցելելու համար կարող եք զանգ տալ նշված հեռախոսահամարին կամ մեր ֆեյսբուքյան էջին գրել, հիշելով, որ մենք շարժվում ենք հանցանքի հետքով։